Վարչապետ Ռոբերտ Քոչարյանը 1990 ութիուն վարի 14-ին հանդիպում է լրագրողների հետ։ Ինքը կարծում էր, որ ասուլիսի փոխարեն կլինի զրույց։ Նշանակում է, շատ փակագծեր չի բացի։ Ասենք անվտանգության խորհրդի վերջին նիստի մասին։ Վարչապետը չի շեղտում, որ այնտեղ կարծիքների կտրուկ բևեռացում է եղել եւ ոչ մեկն իր կարծիքը չի փոխել։ Հիշեցնենք, որ այդ նիստում Ղարաբաղի արդյունքման պատկերացումներով Տեր Պետրոսյան, Վանոս Իրադեղյան, Ալեքսանդր Արզումանյան երրյակին հակադրվում է Ռոբերտ Քոչարյան, Վազգեն Սարգսյան, Սերժ Սարգսյան երրյակը։ 1999-ի այս օրերին Արմենթելը լսում է բաժանորդների բողոքը եւ անորոշ ժամանակով հետաձգում սակագների բարձրացման հարցը, մինչեւ ժողովրդին հոգեբանորեն կպատրաստեն ռոպեավճարի բարձրացմանը։ Իր հերթին Արմենթելն ամբողջությամբ վճարել է կառավարության 142 միլիոն դոլարը, սակայն 1998-ի ընթացքում պարտավորվելիք 100 միլիոն դոլարի ներդրման փոխարեն կատարել է 14 միլիոնի ներդրում։ Արմավիրի մարզի Առատաշեն գյուղը ոռոգման ջուր չուներ, 2000-ի ապրիլից կունենա։ Այս օրերին ամբողջ թափով ընթանում են ջրագծի շինարարության աշխատանքները։ Համաշխարհային բանկի 820 000 ամերիկյան դոլարը գործին թափ է հաղորդել։ 130 հոգի 250 ամերիկյան դոլարով անում են ամեն ինչ, որ այս գյուղն այլևս ինքնահոս կոյուղաջրերով չոռոքի իր հողը։ 2000-ի այսօրը հայ եւ ռուս օթերևութաբանները պայմանագիր են ստորագրում։ Պայմանագիրը պետք է նպաստի, որպեսզի բարձրանա եղանակ կանխատեսող մեր մասնագետների որակը, մեր օթերևութաբանները կվերապատրաստվեն Ռուսաստանում։ 2001-ի այս օրերին ՀԱԻՄ կուսակցությունը փող է աշխատում վիճակախաղով։ ՀԱԻՄ-ն իր գործնական բոլոր տարիների ընթացքում երբեք որևէ տնտեսական գործնականությամբ չի զբաղվել։ Կուսակցության նախագահը հերքում է փող աշխատելու փաստը, սա նվիրատու միջոցառում է, որով ապահովում են իրենց գործունեությունը, շահողներն էլ արդեն կան։ Ես եմ մեկ անգամ այդպես ինձ բանով, որ ես ունեի տոմսեր, այդպես ասենք տոմսեր, 2400 դրամ, որը նույնպես նվիրատվություն է մայել կրկին ԱԻՄ-ին։ 2001-ի այս օրերին Հայաստանում թանկացել են դեղերը, ներմուծողներն արդարանում են, օրենքն է թանկացրել։ Ես զգուշացրեցի պարլամենտում քննարկման ժամանակ, ասացի, որ ուրեմն ավելացած արժեքի հարկմցնող դեպքում անպայման դեղերի գինը կավելանա։ Պետ եկամուտների նախարարն էլ է հիմնավորում թանկացումը։ Դուք լավ իմացեք մի բան, դեղերի բիզնեսը իրոք գերշահույթ ստացող բիզնես է, եւ այդ մարդիկ պարզավոր ամեն գնով ցանկանում են չվճարել։ Ներմուծողները համաձայն չեն։ Դեղերը Հայաստան ներմուծվում են ինքնաթիռով, դրա հաշվին 10%-ով թանկացվում է։ Նախարարն ասում է, որ ներմուծողներն իրականում կեղծ ինվոյսներ են ներկայացնում հարկային մարմիններին։ Գները մի քանի անգամ բարձրացված են։ Թեթև արդյունաբերության նախկին հսկաներից մեկը Գարուն է, 2001-ի այս օրերին առնվազն արտադրական 2-3 պատվեր ունի։ Մենք եղած պատվիրատուներից աշխատել ենք ընտրել այն պատվիրատուն, որի վարձատրությունը ավելի բարձր է։ Ոլորտի մասնագետն ասում է, որ խորհրդարանը իրենց պետք է օգնի, այնտեղ առևտուրն ավելի են կարևորում, քան արդյունաբերությունը, նաև ճանապարհներն են թանկացնում ապրանքը, ինչը խրտնեցնում է օտար պատվիրատուներին։ Ազատամարտիկները դժգոհ են Ռուսաստանի նախագահը ծաղիկները դրել 1990-ի հունվարի 19-ին և 20-ին Բաքվում խորհրդային զինվորների սպանած ադրբեջանցիների գերեզմանին։ Կամու վազլագայուցը ցվիտի։ Ուբիցам мусульманским фундаменталистам, которые убивают христиан русских, христиан армянских, евреев и украинцев. Владимир Путинին ուղարկվելի ազատամարտի վետերանների միության նամակը չի ուշանում։ Так нельзя, господа. Так опрометчиво нельзя. Так можно далеко пойти и потерять такого друга, который столько сотни лет был верным и самым надежным другом российского народа. Մի նամակել հրապարակախոս Զորի Բալայանն է գրել. Ես ուզեցել եմ իրեն պատմեմ նրան ինչ այնտեղ տեղ ունեցել, չմտածելով նույնիսկ, որ գիտի ինքը դրա մասին թե չէ։ Ես համոզված եմ, որ անպայման գիտի։ 2005-ի հունվարի 14-ին վարչապետ Անդրանիկ Մարգարյանի որոշմամբ հանրապետական պատգամավոր Վազգեն Խաչիկյանը նշանակվում է Հայաստանի Հանրապետության սոցիալական ապահովագրության պետական հիմնադրամի նախագահ։ Հակամակարգող Լևոն Զուրաբյանը 2011-ի հունվարի 14-ին համոզված է, որ քաղբանտարկյալների թիվը Հայաստանում 150-ից իջել է 9-ի, շնորհիվ ՀԱԿ-ի բազմահազարանոց ցույցերի ու պիկետների։ Դրանք հրավիրեցին եվրոպացիների ուշադրությունը, ինչը վախեցրեց իշխանություններին։ Մենք հասցրել ենք սա հաղթական ավարտի։ Իսկ դա էլ չստացվի իշխանապողության միջոցով կազատվեն։ 2012-ի այս օրերին փակման վտանգի առաջ են կանգնած փոքր ատամնաբուժարանները, որոնց տնօրեններն արդեն զգուշացվել են, որ 2012-ին իրենց գործունեության հարկերը բարձրանալու են։ Սա շատ վիրավորական եւ շատ
ահավոր մի հատ հրաման է ստորագրել նախագահի կողմից, որ ապացուցում է, որ մենք հաստատ դեպի ապահով Հայաստան անցնելու ճանապարհ չունենք։ Ըստ նոր կարգի 3 ատամնաբուժական բասկաթոռ ունեցող կլինիկաները ամեն բասկաթոռի համար 15,000-ի փոխարեն 80-ից 100,000 պիտի վճարեն։ Եթե իմ ամսվա շրջանառությունը ընդամենը 100,000 է, ես ո՞նց 80,000 բերեմ տան պետությանը։ Ուղղակի ուզում են ես բնակավարը մոնոպոլիզացնել։